Ընդհանուր առմամբ ինչ կասեք, սա շատ է, հա, հիմա այս խոսակցությունները, որ սա հայերի հաղթանակն է, թե ոչ, ճիշտ է մասնակցել Մոսկվայում շքերթին, թե ոչ։ Միանշանակ ճիշտ է։ Ոնց կարա ինքը հայերի հաղթանակը չլինի, եթե հայերը 600 000 հայ մասնակցել է, 300 000 մենք կորուստ ենք ունեցել։ Ամեն ընտանիքում կան, ինձ թվում է, ասենք, մարդիկ, իրանց պապերը, նախնիները, որոնք որ այս պատերազմին մասնակցել են, եւ ամենակարևորը, այդ պատերազմի հաղթանակը եթե չլիներ, չէր լինի այս Հայաստանը, որովհետեւ մենք բոլորս գիտենք, Թուրքիան ժամանակ պատրաստվում էր հարձակվել։ Եւ եթե չլիներ հաղթանակը Ստալինգրադի ճակատամարտում, ապա չէր լինի նաեւ Հայաստանը։ Իսկ հիմա հույս պետք է դնել Ռուսաստանի վրա։ Հույս պետք է դնել սեփական շահերի վրա, այդ ժամանակ Ռուսաստանն էլ մեր ընկերը կլինի, մնացածն էլ հարգանք կունենանք։ Երբ որ մենք ուրանում ենք մեր անցյալը, ուրանալու ենք մեր նախնիների թափած արյունը, մենք չենք, Ռուսաստանն էլ մեր ընկերը չի լինի, ոչ մեկն էլ մեր ընկերը չի լինի, որովհետև ոչ մեկն էլ չի հարգում այն ժողովրդին, այն պետությանը, որը որ ուրանում է իր նախնիների թափած արյունը։